What is this? Entrümpfenstück. Նախ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորիդ։ Մենք այսօր ունենք իրավիճակ Հայաստանում, որը ծանր է, տարբեր բարեր կարելի է օգտագործել, այդ բարերը կարող լինեն դրամատիկ, կարող լինել պրոֆեսիոնալ, բայց ունենք ծանր իրավիճակ, եւ այդ ծանր իրավիճակը իհարկե արտահայտվում է եւ վարակվածների թվով, որ եւ այն չհայտնաբերված վարակվածների թվով, որոնք կարծիք կա նաեւ պրոֆեսիոնալ, որ շատ ավելին են, քան թե ինչ որ մենք կարողանում ենք հայտնաբերել, եւ իհարկե ծանր հիվանդների թվով եւ ծանրաբեռնվածությամբ ամբողջ առողջապահական համակարգի եւ իհարկե մահերը, որոնք մեզ համար, մեր ազգի համար շատ ցավագին է։ Ձեզնից յուրաքանչյուրը շատ փորձառու մասնագետ է իր ոլորտում եւ ներկայացնելու կարիք չկա, հետեւաբար ձեզնից յուրաքանչյուրի կարծիքը կարեւոր է եւ ինձ համար եւ կարեւոր է մեր հանրության համար եւ ընդհանրապես ճիշտ որոշումներ ընդունելու եւ առաջ գնալու համար։ Ինձ համար առանձնապես էական է, որտեւ երկիրը այս պահին գտնվում է շատ ծանր իրավիճակում եւ նախագահը իր սահմանադրական, ասենք, իրավունքներից էլ ինչ որտեղ պետք է դուրս գա եւ կանցնի նաեւ մարդկային պարտականությանը, որպես մեկը, որ կարող է նաեւ աջակցել եւ օգնել, եւ մանավանդ իր միջազգային կապերով, իր հնարավորություններով։ Ամեն օր ես հետաքրում եմ, թե աշխարհում ինչ է կատարվում, եւ դեղորայքի ոլորտում, եւ բժշկության, եւ պրոտոկոլի, եւ փորձում եմ իմ փոքր ներդրումը բերել, ասենք, խոսելով պրոֆեսիոնալի նախևառաջ նախարարի, կուզենայի մեր զրույցը ընդհանուր հետևյալ ընդհանուր վերնագրով Հայաստանում կորոնավիրուսի խնդիրները այսօր վաղը, այսինքն այսօր եւ նկատի ունեմ այսօր վաղը, մեկ շաբաթ հետո, մեկ ամիս հետո, մեկ երկու ամիս հետո, եւ հույս ունեմ, որ ժամանակ անց, երբ որ մենք օրի մաքսիմումին կհասնենք, սկսենք իջնել ցած, կսկսենք մտածել նաեւ նրա մասին, թե ինչպիսին է լինելու կյանքը կորոնավիրուսից հետո։ Եթե որևէ մեկը մտածում է, որ պետք է վերադառնա այն նույն կյանքին, որ եղել է կորոնավիրուսից առաջ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում, չարաչար սխալվում։ Ինձ համար, որպես նաև նախագահ, շատ էական է լսել ձեր կարծիքը, որովհետև եթե ես պետք է փորձեմ եւ փորձել եմ այս ամիսներին եւ հիմա ավելի ինտենսիվ փորձել, օգնել, օգնություն բերել, օգնել, եւ այդ օգնությունը կարող է լինել մարդկային օգնություն, կարող է լինել դեղորայքի կամ գործիքների կամ զուտ նոհաուի գաղափարի օգնություն, ապա ես հստակ պետք է հասկանամ, թե ինչը օգնեմ։ Ինչ օգնեմ։ Ինչպես, որտեւ ես եթե որևէ մեկին, որևէ երկրի նախագահի կամ ղեկավարի պետք է ցանկտեմ, պետք է հստակ ձևակերպեմ, թե ես ինչ եմ ուզում կամ մեր երկիրը ինչ է ուզում։ Ես կարծում եմ, հրատապությունը այսօր ունենք վիճակ, եկեք գնահատենք այդ վիճակը եւ տեսնենք ինչպես ենք առաջ գնալու։ Եվ նախ եւ առաջ ուզում եմ առանձնացնել 3 թեմա։ Առաջինը դա ռազմավարություն, ստրատեգիա։ Սկսած այսօրվանից եւ իհարկե այդտեղ առաջին խոսքը պետք է նախարարինը լինի, որտեղ ինքը պետք է ներկայացնի, թե առողջապահության նախարարության եւ կառավարության ստրատեգիան որտեղ, որտեղ դրանից հետևելու է ռազմավարությունից, հստակ ծրագրից հետևելու է ծրագրեր աշխատանքային առանձին միավորների համար, լինեն քաղաքները, լինեն առանձին հիվանդանոցները, առանձին միավորները հիվանդանոցներում, եւ համապատասխանաբար դրանից հետևելու է երկրորդ մասը, որ կարևոր է, դա կառավարումն է ինձ համար։ Ստրատեգիա, ռազմավարություն եւ կառավարում, այսինքն management։ Սա շատ էական խնդիր է։ Ինչի է էական, ստրատեգիան ավելի շատ տեստանելն է, մի բան էլի ավելի քիչ անելն է կամ միայն հիվանդներին քննարկենք, բայց կառավարման ոլորտում շատ էական խնդիրներ ունենք։ Այսօր հիվանդանոցային մահճակալները, որոնք տրամադրված են, մոտ 1700 են կամ ավել, 2000 են դառնալու վաղը։ Հարցը հետևյալն է, ուզում ենք ավելի մահճակալային տեղեր, չենք ուզում, կարողանալու ենք ավելացնել եւ ինչ ռեսուրսներից, սա մի հարց։ Երկրորդ, որոնք են հիմնական բաղադրիչները այդտեղ։ Եթե 2000 մահճակալային տեղ ունենք, եւ ես զրուցում եմ Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Եվրոպայում ձեր գործընկերների կամ պրոֆեսիոնալների հետ, այնտեղ միջինում մի բժիշկը սպասարկում է մինչև 20 հիվանդ։ Հիմա թող մեր մոտ սպասարկի 10 կամ ավելի միջինում։ Իմ պատկերացմամբ կորոնավիրուսի այսօր բուժումը
սկզբունքորեն երեք տիպի հիվանդներն, մեկը որ երիտասարդ են, շատ թեթև են տանում, որոնց ուղղակի պետք է խորհուրդ տալ, տանը պետք է անցկացնեն, մյուսը որ ամբուլատոր, այսինքն մարդիկ են, որ հիվանդանոցում պետք է պարկեն, և սկզբունքորեն արդեն այս ամիսների ընթացքում կան զանազան պրոտոկոլներ, այսինքն բուժման ծրագրեր, այդպես է թե այդպես չի, կան ծրագրեր, պրոտոկոլներ ֆրանսիական, կան ամերիկյան, բրիտանական, ռուսական, սկզբունքորեն տվյալ հիվանդանոցում որոշակի պրոտոկոլով, այսինքն բուժման ծրագրով այդ մարդուն բուժում են, եթե այդ մարդը ուղեկցող հիվանդություն չունի։ Ամեն օր որոշում է, թե ինչպիսի ծրագրով պետք է հիվանդին բուժեն, բայց ինքը չի բուժում, իհարկե բուժում են, ասենք, սանիտարները և օգնական ձեռքերը, ինչպես դուք եք ասում։ Եթե 2000 է հիվանդների թիվը և ամեն բժիշկ կարող է մոտավորապես 10 հիվանդ բուժել, ուրեմն խոսում ենք, ասենք, 200 բժշկի մասին։ Ինչի համար եմ այս թիվը ասում, որտեվ կան կոչեր, որ մենք պետք ունենք բժիշկների, շատ լավ, և բերեք բժիշկները, բերենք դրսից։ Ես ուզում եմ տրամաբանությունը հասկանամ, ինձ համար դժվար չի զանգ տալ, այսինքն իմ կոլեգաներին լինի Իսպանիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Ռուսաստանում, որպեսզի բժիշկ ուղարկեն։ Հիմա այդ բժիշկը եկավ Հայաստան, ինչ է անելու, որտեղ է ապրելու, ինչ է ուտելու, թողնենք մի կողմ, որ ֆրանսացի ամեն մեկին էլ պետք է մի հատ թարգմանիչ տնենք, պրոֆեսիոնալ, որ իր ասածը հասկացվի, ինչի մասին է խոսքը։ Բայց այդ բժիշկը ինչ է անելու։ Ես կարծում եմ այսօրվա պայմաններում, եթե կարիք ունենք բժշկի, կարիք ունենք խորհուրդի, մանավանդ ծանր դեպքերում, այսինքն ունես հիվանդը, որը ունի երիկամների պրոբլեմներ, ուրեմն բուժող բժիշկը պետք է դիմի, ասենք, մասնագետի։ Հիմա խորհուրդը ենթադրենք պրոֆեսոր Բաբլոյանն է, կարող է դա անձնապես, կարող է դա հեռախոսով, կարող է Skype-ով դա, կարող է դա Միչիգանի բժշկական կենտրոնից նույն խորհուրդը։ Հետևաբար, եթե ես պետք է օգնություն խնդրեմ որպես նախագահ, ինչը պետք է խոսեմ, որպեսզի 100 բժիշկ գան Հայաստան, թե որպեսզի կազմակերպենք, որպեսզի 100 լավագույն բժիշկներ աշխարհի տարբեր կենտրոններից կապված լինեն մեր կենտրոնների հետ և իրենց պրոֆեսիոնալ փորձը հաղորդեն և խորհուրդան այս կամ այն բարդ դեպքերում իրենց փորձառությունը ինչ է հուշում, թե ինչպես բուժեն։ Երկրորդը, ես պատկերացնում եմ, որ հիմնական դժվարությունը լինելու է այդ օգնող ձեռքերի մեջ, այսինքն նույն սանիտարների, նույն բուժքույրերի, բուժեղբայրների, որտեղ նրանք են գործ անողները, ճիշտ է, ամեն օր, այսինքն նույն դեղը տվողը, հետևողը, ջերմությունը չափողը և այլն և այլն, և դրանց թիվը հավանաբար կարող է չբավարարել։ Բայց ես կարծում եմ, մենք Հայաստանում կրկին ունենք մեծ ռեսուրս, և օրինակ ռեսուրսներից մեկը բժշկական ինստիտուտն է։ Եթե մենք ունենք արդինատուրայում սովորող երիտասարդ բժիշկներ, բնական է, որ լավագույն փորձառությունը կյանքի իրենց համար դժվարագույն պայմաններում կլինի, որպեսզի իրենք մասնակցեն այս պրոցեսին։ Եթե մենք կարողանանք ամեն բժշկի կցել մեկ երիտասարդ ուսանող արդինատուրայից կամ բարձր կուրսը, որը լինի զուտ օգնական, տեսնի իր որոշումները, հոյակապ դպրոց է, ակադեմիա է երիտասարդի համար, և ինքը վարի թղթաբանությունը։ Նայեք, երկու հարց ենք լուսում, բժիշկներին թեթևացնում ենք, ուսանողին կրթություն ենք տալիս, և այդ երիտասարդը իր պարտականությունն է կատարում, նույն ձևով բազմաթիվ երիտասարդներ կարող են աշխատել որպես բուժօգնություն, օգնող ձեռքեր, կարող են աշխատել որպես բուժքույր, բուժեղբայր, որոշակի, ուրեմն, իրենց կրթություն տալով, մեկ շաբաթ, երկու շաբաթ։ Միակ բանը երևի պետք է սովորեցնենք մենք, ինչպես հագնել պաշտպանական համակարգը և ինչպես հանել, որտև դա ամենա, այսպես ասած, էական խնդիրն է։ Եվ այդ երիտասարդներին ներգրավենք, նորից ունենք մենք ռեսուրսներ, որ կարող ենք օգտագործել, որպեսզի ապահովենք, որտև բժիշկների կյանքը, ես կարծում եմ, շատ ծանր է։ Բժշկի օրը, եթե չեմ սխալվում, հունիսի 21-ին է, ես կարծում եմ, դա առիթ է և իմ կողմից լսելու եք ամենաբարձր գնահատականը տալու, և պարոն նախարար, ես խնդրում եմ կառավարությունում հարցը բարձրացեք, որ այն բոլոր բժիշկները, որ այս ծանր օրերին լավագույն ձևով են աշխատել, որ ոչ միայն գնահատանքի խոսք լսեն, այլ նաև բարձր պարգևների արժանանան, որտեղ պետությունը պետք է իր զավակներին, որոնք իրենց կյանքը, իրենց ընտանիքի կյանքը վտանգի են դրել այս ծանր օրերին, պետք է գնահատվեն։ Նախագահականը անելու է դա, բայց խնդրում եմ, պարոն նախարար, որ
կառավարությունից առաջարկը լինի, ում եւ ինչպես գնահատենք, որպեսզի բժիշկը տեսնի, որ իր աշխատանքը գնահատվում է։ Ես կարծում եմ, կառավարումը երկրորդ ամենաեական խնդիրն է։ Կառավարումը պետք է լինի ճիշտ ժամանակին, որը պետք է լինի ռազմավարական ծրագրին համապատասխան, բայց լինի ճիշտ եւ բարձր կարգապահությամբ եւ ներգրավելով բոլոր հնարավոր ռեսուրսները։ Հիմա եթե այս բոլորը կա, երրորդ հարցը կա աջակցության, մասնավորապես նախագահական ինստիտուտի կողմից աջակցության։ Նախարարը կհաստատի, որ առաջին իսկ օրերից, մարտի սկզբից մենք համագործակցել ենք այն իմաստով, ես նախարարին կապի մեջ եմ դրել տարբեր ինստիտուտների հետ, սկսած Իսրայելից ուրիշ երկրներ, որտեղ փորձառություն ունեն։ Իմ դերը կապը ստեղծելու մեջ է։ Իմ դերը նաև դիմել իմ գոլեգաներին, որպեսզի աջակցեն եւ նրանք պատրաստ են։ Շատերն են պատրաստ, բայց պետք է մենք լինենք շատ հստակ, թե ինչ ենք ուզում։ Ուզում ենք արդյոք այսօր, օրինակ, օդափոխիչներ, գուցե բավարար արդեն ունենք, բայց դրա լրացուցիչ կարիք կլինի մեկ ամիս հետո կամ երկու։ Ու ուզում ենք արդյոք դիմակներ, կամ չենք ուզում, որտեղ ինքներս կարող են կարել այդ դիմակները, ձեռնոցներ, որտեղ դրանք էժան են կարող են գնել։ Հանդերձանք, դեղորակի որոշակի տեսակներ, կամ գուցե ամենակարևոր խնդիրը այսօր թթվածինն է։ Թթվածինը ինտեգրալ, այսինքն գործարան գնել, բերել ինժիներներին կրթել շատ արագ, խոսել գործընկերների հետ, ենթադրենք Գերմանիայում կամ Չինաստանում, որ նվիրեն մի մասը էժան տան մասնագետներին, կապեն մեր հետ, որ շատ արագ միացնեն, կամ լոկալը, այսինքն այդ փոքրիկ անոթների մեջ, որպեսզի կարողանանք օգնենք մարդկանց։ Ուրեմն իմ առջև խնդիր դրեք, թե ինչ եք ուզում։ Ես ձեզ ուղղակի կարող եմ վստահեցնել, որ հազարավոր, ոչ թե հարյուրավոր, հազարավոր մեր հայրենակիցներ, լինելով բարեգործականի խորհրդի անդամ, խոսելով շատերի հետ, մարդիկ պատրաստ են աջակցելու, բայց մենք պետք է խնդիրը դնենք, թե ինչ ենք ուզում, կազմակերպելով հեռահար իրենց խորհրդատվությունը, ում որ պետք ունենք, շատ պետք ունենք թող գան, բայց հստակ լինենք, եւ նույնը մեր արտասահմանյան գործընկերների հետ։ Ես ձեզ օրինակ բերեմ, մի քանի օր առաջ խոսել եմ Քատարի Էմիրի հետ, իր ծննդյանօրն է, 5 բարեկամ, մարդը պատրաստ է օգնությունը ուղարկի, բայց ես հստակ պետք է ասեմ, ինչ եմ ուզում։ Ուղղակի ասել օգնեք չի աշխատում։ Եվ իհարկե մեր փորձառությունը, նույն Աբու Դաբիի Մուհամմադ բին Զայեդը, որ առաջնորդն է Միացյալ Արաբական Էմիրությունների, մեր զրույցի ժամանակ իր պատրաստակամությունը հայտնեց օգնելու, նախարարից խնդրեցի, ցանկը տվեցի իրեն, բայց միջև մարդիկ պատրաստում են, կազմակերպեն, եւ մեկ հսկա օթանավ Boeing օգնությունը եկավ, նվեր, բայց միջև գալիս է, իրավիճակն է փոխվում, այն ինչ որ դու հրատապ այսօր պետք ունեիր, մի ամիս հետո, երեք շաբաթ հետո արդեն դրա կարիքը չունես, ուրիշ բանի կար, ուրեմն ծրագրավորված պետք է լինի։ 10 օր առաջ խոսել եմ Սերբիայի նախագահի հետ, լավ ընկերներ ենք, խոսեցինք, ասեց, հիմա մեր մոտ կորից իջնում ենք ցած, եւ ահագին ավելցուկ ունեմ, ես պատրաստ եմ օգնել։ Նախարարին խնդրեցի, ցանկը տվեց, այսօր առավոտյան պատասխան գրեց ինձ, թե ինչեր է եւ քանի հատ կարող են ուղարկել մարդիկ։ Հիմա մտածում ենք, թե ինչպես։ Նույնը Մոնտենեգրոյ, փոքր երկիր է, բայց կորոնավիրուս չունեն, Եվրոմիությունից ահագին փող ստացան, եւ ահագին ապրանք ունեն, որ կարծում են կարող են կիսվել, սկսած մեծ Չինաստանից, Միացյալ Նահանգներից, կարելի է բերել, ստանալ օգնություն, բայց պետք է շատ հստակ լինենք այստեղ եւ այստեղ ես ձեր աջակցության կարիք ունեմ։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս խոսակցությունը լինի պրոֆեսիոնալ բժշկական, այսինքն ես միշտ հավատում եմ այն բժշկին, որը հիվանդի աչքերին նայելով ասում է, որ դու ունես աշխարհի ամենավատ հիվանդությունը։ Ուրեմն ես առաջարկում եմ, մեր զրույցը լինի պրոֆեսիոնալ բժշկական, եթե ամենացավագին բանն ենք ասելու, եկեք ասենք, թող միակ դիվանագետը լինեմ ես, դիվանագիտական խոսք ձեզնից ոչ մեկից չեմ սպասում, սպասում եմ բժշկի խոսք ուղիղ, որը դիագնոզ պետք է տա եւ ասի, թե ինչն է լավ, ինչն է վատ եւ ինչը պետք է անենք, ամենախիստ բարերով, մտքի իմաստով, բայց իհարկե պահելով մեր զրույցի, ուրեմն իրար հանդեպ հանդուրժող լինելու, լսելու և խոսելու, և նաև զրույցի էտիկետը։ Խնդրեմ, պարոն նախարար։ Շնորհակալություն, պարոն նախագահ, նման նախաձեռնության համար։ Կարծում եմ միշտ
մասնագետների, պրոֆեսիոնալների կարծիքը լսելը կարևոր է կատարված գործողությունները գնահատելու, շտկելու եւ ապագան պլանավորելու տեսանկյունից։ Մենք ձեր հետ շատ ենք խոսում ձեր աջակցության շրջանակների մասին եւ ես համաձայն եմ ձեզ հետ, որ պետքա պահանջարկը հստակ ձևակերպվի եւ չպետքա լինի պարզապես խնդրում եմ օգնեք ձևակերպությունը, պետքա լինի շատ հստակ ու մենք իրավիճակի զարգացմանը զուգընթաց այդ պահանջարկի հստակեցումները կատարում ենք։ Այո, առաջ դա փոքրի արհեստական օդափոխության սարքերն էին, բայց հիմա թթվածինն է իրականում ամենամեծ խնդիրը, որը մենք էլի լուծում ենք, այնպես չի, որ չենք լուծում, թե լոկալ ուժերով եւ թե ներկրումներով։ Կարծում եմ, որ մենք մի 2-3 շաբաթվա ընթացքում այդ հարցնել ամբողջությամբ լուծած կլինենք, առնվազն են հզորությունների մասով, որոնք ծավալված են։ Շնորհակալություն նորից, ես մեր գործընկերների բոլոր նկատառումները անպայման գրի կառնեմ եւ հաշվի կառնեմ մեր գործողությունները պլանավորելիս ապագայում։ Մեծ հնարավորություն տրվեց, որպեսզի տարբեր մասնագետներ, սկսած վիրահատող բժիշկից մինչև առողջապահության կազմակերպիչ եւ նախարար, կարողանան իրենց կարծիքները ներկայացնել եւ քննարկել։ Եվ գիտեք, նետարքիրը նաեւ, որ անկախ դրանից, որ թվում էր, թե պետք է լինեին այսպես տարբեր պատկերացումներ, բայց ընդհանուր առումով մոտեցումները նույնն էին։ Օրենքի ուժով պետք է վերանայվի առողջապահության բյուջեն այս տարվա, ինչը կտա հնարավորություն, որպեսզի բժշկական հաստատությունները պատշաճ կարողանան սպասարկեն դիմաց իրենց դիմաց հիվանդներին։ Չէ՞ որ առողջապահությունը շարունակում է իրականացնել իր, այսպես ասած, գործունեությունը արդեն եղած հիվանդությունների կանխարգելման, հայտնաբերման եւ բուժման առումով, եւ հիմա ունի հավելյալ մի բեռ, որը պայմանավորված է COVID վարակով։ Սա է խնդիրը, որ սա պահանջում է հավելյալ ռեսուրսներ եւ հավելյալ ներդրումներ։ Քննարկեցինք եւ երիտասարդ մասնագետներին ներգրավելու գործի մեջ, կարծում եմ, որ դա նույնպես օրենքի ուժով պետք է, այսպես ասած, հաստատվի, եւ դա կարող է հաստատվել ոչ միայն այս օրերի համար եւ հետագայի համար նույնպես։ Շատ են կարևորում այս հանդիպումը, քանի որ հնականաբար որ ուրքի նախագահը իր հոգացությունն է ցուցաբերում նա խնդրին այս ֆորմատով, երբ որ կարծիքները լսում գործող բժիշկներից, անդրադառնում ես, թե որքանով է այս բոլորը իրական պետական հետաքրքրության առարկա, կարողանում ես ասել այն, որ քո կարծիքով նշանակություն ունի, եւ վստահ եմ, որ այդ ասածը իր արձագանքն է ունենալու, եւ կարծում եմ այս տեսակ հանդիպումներով եւ հետքերի փոխանակությամբ է, որ հասարակությունը պետք է կարողանա այս դժվար, իսկապես շատ դժվար իրավիճակից կամաց-կամաց դուրս գալ։ Եվ սա նաև նպաստում է այն բանին, որ փոխվի հասարակության հոգեբանական մոտեցումը կորոնավիրուս կոչված խնդրին, որը երևի կամաց-կամաց պիտի դառնա հիվանդություն, այնպես ինչպես առաջ գրիպներ, որոնց տեսակները մեզ համար սարսափելի էին, բայց հետո դարձան առօրյա։ Հուսով եմ, որ նույն ձևով մի օր մենք կվերաբերվենք կորոնավիրուսին, ուղղակի հիմա այս ծանր դժվար իրավիճակից պետք է դուրս գալ, պետք է դուրս գալ պրոֆեսիոնալ, պետք է դուրս գալ առանց բաց թողումների, և կարծում եմ, որ մենք այդ ճանապարհով ենք։ Այսօրվա օրոք ամենակարևոր հարցերը, որ ինչ պետք ունի երկիրը, դա առաջ քաշը, որ կարողանան այդ ամբողջ հարցերը այս ճգնաժամից դուրս գալու համար։ Այս ամենակարևոր հարցը, այսինքն միան կարիք է ինչի որտեղի կարիք, նաև դա երկխոսության կարիք, նաև դա իրար հասկանալու կարիք, իրար վստահելու կարիք, որ կարողանա բժիշկը վստահի նախարարության, նախարարը վստահի բժշկության, և նա առանցքում ստեղծված խնդիրները այսօրվա ունենալով բարոն Նիկոլ Սարգսյան նախագահ, որ իր հնարավորությունները շատ լայն են արտասահմանում, կարողանա այդ միջանկյալ
ֆիզիկա մտային մատերիալիստական օգնություն հասցնել այստեղ։ Մենք կարողանում ենք մեր միտքը հասցնել դերևի ադյաններին, որ տեսեք, սա է պրոբլեմը, դուք չեք տեսնել բնստաց ձեր դերերում, խնդրում եմ տեսեք, հասկացեք։ Սա ինձ համար շատ կարևոր հանգամանք է։ Քանի որ այսօրվա ինչպես որ գիտենք, վերադարձական միջոցները մեկը կողմնապահ է, մեկը հակառակորդ, եթե չես հասկանում, որ մեկը ինչ ասում, էսենց խոսելու դեպքում հասկանում ես, թե թեմին ինչ ասում, թե ինչ ես ասում, եւ իրար կարողանում եք քարքալ մի նպատակի, որը նպատակը ժողովրդին առողջություն բարգեւելն է, եւ ես ճգնաժամից դուրս գալու։